Մեր գյուղում չկա մանկապարտեզ։ Ոչ կանանք առավոտ տանենք բերենք, ոչ իրիկվա ժամը 4-ին, 4:30-ին տանք մեր երեխեքին վերցնենք։ Ապարան համայնքը ձեռք է բերել 16 տեղանոց միկրոավտոբուս։ Սոցիալապես անապահով երեխաներին տեղափոխում ենք դեպի մանկապարտեզ եւ հետադարձ դեպի Եղիպատրուշ։ Ինքը լավ ավտո է, մենք նստում եթում ենք գալիս ենք։ Մենք շատ գոհ ենք իրանից, շատ։ Մեր փոխադրամիջոցը ավելի լայն նպատակների համար է նաև ծառայում։ Մենք ձեռք ենք բերել սարքավորում, որը հնարավորություն է տալիս հաշմանդամություն ունեցող անձանց տեղափոխել մի կետից մյուս կետը։ Իրականացվել է նաև սոցիալական կենտրոն սենյակի վերանորոգում և հարևանությամբ տեղադրվել են կարուսելներ։ Նպատակն է սոցիալապես անապահով ընտանիքներին, երեխաներին մատուցել սոցիալական ծառայություններ, այդ թվում նաև նեղ մասնագիտական, հոգեբանի, լոգոպեդի, ծնողավարության և այլ ծառայություններ։ Սենյակում իրականացնում են նաև խմբակներ, որտեղ երեխաների ամենատարբեր հմտությունների զարգացման վրա ենք աշխատում, մեկ բառով ասած փափուկ հմտություններն ենք զարգացնում։ Լինում են դեպքեր, որ միկրոավտոբուսով երեխաներին տեղափոխում ենք Ապարանի մեր սոցիալական կենտրոն, որտեղ մասնագետները հնարավորություն են ունենում ավելի խորը ուսումնասիրելու երեխաների կարիքները և այդ կարիքների հիման վրա իրականացնում ենք միջամտություն։ Պատրաստվում էի, որ երեխուն տանեի Երևան չխոսելու համար։ Հետո իմացանք համայնքապետարանի միջոցով, որ նման ծառայություն կա Ապարան համայնքում ու չհրաժարվեցի։ Դանիելը առաջի անգամ որ եկավ, մի կես ժամվա ընթացքում հասկացա, որ իրան դուր եկավ կենտրոնը։ Շատ համայնքներում, քանի որ հասանելի չի ծառայությունները, մենք շատ ուրախ ենք, որ շատ համայնքներ կարողանում են գալ կենտրոն ու աջակցություն ստանալ, օգտվելով տարբեր խմբակներից և նեղ մասնագիտական ծառայություններից։